Pareil, le six à ça simple. Alors, je suis sûr que tu vas aller pendant la place à l'autre, c'est pas un problème. Pareil, le six à ça. Ce que ce mec est sur le kit, on n'a pas de spot, c'est vélo. Le vélo Ou pas trop, pour l'instant, de langue qui souffre de snach au yok de zélem. Pour l'épfim, avec ce nid à Hatznautum, זמן מהטל טופרק הוורצנה פוס מיס קרנק סנק אינץ מיס קקא ניתה נעדנק ארם נצוב Kampot, kampot, itt a sacsélen, Alexa. Na, na, tassz, na, jövőleg. Alexa, du kuhácsov zbagvi, eli? Cse, ez sem utó. Na, tud, tesz, ez kut. Mi az kávé? Ha, eka vočinč. Dres kofej ma si ne lama tato. Ste holova ke sem drel nejberni. Mi odkar kavo ne je tam. In vrazelun. Vida črnelun. E pec kofej. Če? Так. Ինչը Վալեքսը հացնուտի մենք էլ առատ սուրջ խմենք Ալեքս հետո երկի տետերը կբերում ես պաստատիս Ոչ մանը Հա Մանս Հա Մեկ էց մանաս որ խնձորել արնես Որտեղ սուրասես կապոտանը շու երակուբեր։ Հա։ Հա, չբորակաս, կայշասես ոստանան համատանան լենք։ Ով է չունես։ Ասետ որ շատ, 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 դա ինչքան շատ սիրնալ, ինչքան լավնա, հիմա, էրխեք ենքան լավա, որ արդնանում ես, ու գիտես, սենց գործերի մեջ կորած չես, ոնց մի ժամանակ էի կորած, հիմա ոնց որ չէ, հիմա արդեն ամեն ինչ ընկելահունի մեջ, գործերը շատ քիչ են մնացել, այսօր եթե ճիշտ եմ գրահում, վարպետի վերջի օրվա գործն ա մնացել, ու արդեն պատկերացնում եք ինչքան ուրախ եմ։ Շատ սիրելի պատճառներ այսօր ինձ բերողներն ինձ ուղարկելու, որովհետև կարայի հետ շատ լավ եմ պարապել, ինձ շորտիկ են ուղարկելու, չեմ ա։ Բայց դեռ ժամանակը չէր, վախտը կգար, կասեիր։ Ոնց թե ժամանակը չէր։ Ասա, որ ուզում ես։ Դու որ չէիր ասում, ոնց չէ նշանակում ժամանակը չի։
Ինձ շատ քեն ինձ ուղարկելու եմ շատ երի բաժանորդներ, որ իրոքեր, բայց ասեմ, որ բերոքներս դու ասկանցա։ Ինչ համ նշանակում, մամա ժամանակությում։ Հետ էլ ասել իչիմնես։ Հա, մամա Հա, ինչ մամա, ինչ ա նշանակում դեր վաղթը, դեր ժամանակում։ Ես տղեր մեր լորեցիները, ուզեմը, ոնց կասեին, հելա ինձ օգնեք, կասեին գնագեղի հրաղը, ձեխից բան իմացիմ, ստեղ հենց էտ պահնեկա, դե բայս թե։ Երեք ինձ հարազատ մարդու հետ են զրուցում, վերջը ասում ենք, խոսում ենք, շատ հետաքրքիր նորություններ են սպասվում, շատ հետաքրքիր վլոգներ են սպասվում, բայց թե ամեն ինչը իր ժամանակին ու ճիշտ պահին, այստեղ Ալեքսը մի քիչ վրաժեց, բայց թե ոչինչ մոնտաժելու պահին կարամ մոնտաժեմ, բայց թե, հա, կշտացար, բայց թե դված դիտե մի հատ էլ լավ, ոչ որ դեղ չեմ աղպում, հա, բայց թե ես ասել եմ, որի մեջ եմ ձևական վլոգներ չկան, հարդուկած վլոգներ չկան, երեխայր ասավ, ասավ, ուղակի ժամանակից մի քիչ չուտ ասավ, այդ էլ ոչինչ, շատ-շատ հետաքրքիր ու դավ պահեր են մեզ սպասվում։ Ձեր կերետ լվալ եք սպալա։ Այստեղ մեր մոտ ուղանակը շատ շոք համ, լավ ալերվան, են ձեր իմացատ, ձեր հավանած պլպլան ալերնը։ Հիմա առավի մեզ ոնց եմ շիշուտ սուրտ ես խմում, որ գնանք երկիմ, որից հետո էլ մի փոքր առև դուրի։ Պատպաստվիկ ու դուրս կանք։ Այ երեխեք ճան, չգիտեմ ինչից, հա, հենց ես ինքնաթիռի ձայներն եմ լսում, մի տարօրինակ ձևի, վախ եմ ապրում, երեկ ամուսինս ասում է, աստիճանների ես մասն էլ սարքել պետք, այսօր հիշեմ, վարպետին ասեմ, քանի որ ոնց հասկացել է վերջին օրն է այս օրերը, դուրսը արև հավեսով եղանակա, ծակնոցներս հենց հդնում եմ, Ռուսաստանն եմ հիշում, Լյուդինովի ծառանք, Ստեփանավան ինչն եմ շատ սիրում, ինչքան շոգ կդնի արևներ, քամին էլ հետը կա։ Ստարիքն է չէ կապատ է։ Չէ, դեռ շուտ է։ Դեռ չի կարը։ Դե դեռ ձեզ կալար։ Հա, հրակակ ես կալար։ Հա, դեռ եմ կալար։ Սյա, դա գնացինք։ Սամարոտն է մարդ հարսաց եմ չէ ենք կան սամարոտ, որտեն սենց ոտրով ետ կան բարդ թրնում ասայալ, այդ բարդը սպելին է։ Հա, սոշտի պրիս։ Իսկ ես լավ եմ երկերախ միրում պես մարդում։ Հա։ Նաց։ Հեղատա մոտով անցնում է, հիշեցի, որ
Այստեղ է լավ պետք ինձ առաջ բարտադիր տետրապեքսից վերցացել է Ավի ավաց Հա Ամպերն են սիրում է Այս այդ ամեն անգամ Չեմ զլանում ցույց տամ Իմ սիրուն Ստեփանավանը Մաքուր սիրուն Լավը Օդը մաքուր ջուրը համով Բայց ես չեմ ուզում որ անձրև չկաց Հա սրտիտս Չի կաց չէ Այսօր դուք զանք սամակատ քշենք Ալեքս Հա Բայց ու՞ն եմ գրան շատ Ուղակի քշես Հա հետո Հետո կերևա Հետո ենք սամակատով գրանք շտեմ ակեր Այվ ախոր առաջ այդ ճարան Բայց չեմ կավոտոցնում, բայց խան սենց ուզեմ Որ այն մաստեղը վեր չվեմ Հա Սպասի, բացեմ կծի Հա Ավի Ալեքս, հելնայք ինձ սիրում ուրակ են սարքեր իրամը ստարաններով շատրվանի տեղով դեր պարզավոր վերանորոգումը գնում ա մաքուր հայլուն Այս հովան ես թումանյանի անվան դպրոցներ հազուսը հիմա դարել է ավակ դպրոցը Այս ոնցա շված զելով գնա Այս տորը բացի տեսպենց կարան կնակ Հաղա ասես գնա Ես Ալեքսիս երկա ինձ կյանքում շնչա տալիս հիմա գնանք Ես ինչքան եմ փափել Կարկուտից ա էլի թափվի ասես գնանք տեսնենք ինչ միրգ են կառնում գնանք տուն Այ տես ինձ սիրուն են սարքել Այս ինչ հակաս Բարի նման բան են էլի սարքել Հո էլ ես եք վեջան բար Այս մշակույթի Ալատի հայատ մենք Այս էլ է սարքը շատ Այս հարձած գիտ է չէ որ սարք շատ սիրուն նման Հալեքս Ճամբարա սարքը նշանի Երևի էլ Ճամբարի նման մի բան է նման Երևի Այդ ասեմ որ շատ լավ է ճամբարներ Էլ այն չավ է սա Էդ է սարքը էդ է կարսկոտորս Համարային դրամադրության Համարային դրամադրության ու դեպի ճամբար Դեպի ճամբար Ես ինչ են ճամբար սարքը Ալեքս մի քիչ կամար Այ գիտոք տեսնեք բարկար թե երեխան Ես ինձ սարք է? Բաղոց այս կողմերի վրա չէ մեկը Մա ես չէ գպցրեք, կասես ես ինչ են գպցրեք Չգիտեմ Մի հատ նայնք ինչ կա չկա Thank you.
Համով կանույը։ Մեկ դա ռեվ տուրը ավեցինք, հարմար գնովել, գնեցիմ, հեք ճան, ելակից ուշացամ, չհասցրեցի զակատը, մտածում եմ գոնե շպանկից չուշանամ, հիմնականը շպանկա էի ուզում հասկանամ, կա, չկա, ես է, իմ սիտները ուզում շպանկա, պայմանավորվեցինք տաղվա համար, իսկ եսոր սարը, իմ տղեն է լավուսում, ինչ ամար առանց մրքերի, չէ։ Չկատենց բան, շոքո, շոքո խեղտոց, բոթը խեղտոց, բոթը խեղտոց, բոթը խեղտոց, մամա պաստորը շպանկա չկար, հա։ Չէ, հելավար չկար, ոչ չգնականցրի խաղտոց կարնեք, բա։ Դե, տեսնք, իրա կամպոտան մահական, բայ մազերի ներկրի ուզում արնը, են էլ թարձեքը, ես ինչքան դեռ կապիչ, սաղ կարկուտն արել էլի ասս, հա էլի, սաղ կարկուտի բիվատը էլ ասս կարկուտն է կարկուտն է, բայց երբ չկան զվերան կարկուտ կամամա, արի փողոցն ենք անցնեմ ու շատ ուչ, բասի, արի, բասի, բասի, Ուղա, ես դյուրերն էլ ոտ ապվորդ ինացին։ Բա։ Նրան էի, մամա, ես ինչա։ Այն այդա։ Կնաց։ Մեր համար կլյոն կարեմ ուզում։ Մեկ էլ կարնեզ ենք վերցրել, որ որտեղ կախես, նոր պատուհանը, թող է տարի ալեքիչ, խեք մտա ուրեմ են այդ միջանցքի համար կարնեզ արնելու, իմ նախկինը չեր սազալու, ռեմոնտի գույնի հետ, նրա հետ, նրա հետ, ոչ մի ձևի չեր սազալու, դրա համար ասի մտնեմ առնը, ալեք ճանում կթարար է, հա, մեկ էլ նայեմ կլյոնք եք կան, դե դրսի սեղանների համար ամենահարմարը կլյոնք է նա, որ անընթատ մաքրվի, փոշին վրեմ չմնա, սենց բանար, մի տա պոլերով ու պատերով, խոյ, սկամին ամեն ինչ արժա, որ պետնել է կելա,
տեսնենք ինչ է կա։ Ուխ, այ, հովատավա։ Կպակ ես վաղով տալեք սվալը։ Տարկարն է զտուր ալիկին։ Հոգևորված բալանի եմ մանգալիս, մեկ էլ հիշեմ, որ չէ, որ բալանին տվել եմ վարպետին, իմ պատկերացրած ժամից շուտ էր եկել, միշտ կեսորից հետո յակալի, ու եսոր շուտ էր եկել։ Հիմա ինչ ենք անում, երեխեք ջան, ոպա, ռաջի հերթին, սա ենք անում, հետո, ասել եմ չէ, դվիր կարնես նա ալիկին։ Չէ, այդ կլյոնք են ասեղանի։ Հանց եմ սիրում բնության ես խաղերը։ Այդ շատ ես իմ ինչ քոնթ եմ պիր, այն ամենախոշորը չեմ առնում։ Ես միշտ ասում եմ, կարևորը իմ համար ոսկ է միջիննա, որ համ գինը հարմար լինի, համ համով լինի, ու գիտեմ, որ համովա այդ հաստատ։ Այստեղ կտնենք սարնարան, հետո կոգտագործեմ, հատել խմորող են ենք կտրում, սուրջի պատրաստություն տեսնում, ու բարձանում վերև, ես էլ ասեցի, հետ ինչ սանում, ծավ տանում եմ, հետ կործեցի էչ կոճակ, հան չէ, դիր տրեղը բան ես, դա զանավեսկի համար արևս։ Ես որ վերջնա մեր լոգասենյակի շինարանությունը համար էլ մենք ավաղտած։ Ես կար բալակ սպասումներից հետո, երեխեք ջան, կարելի չէ մի հատ սրահամը տեսնել,
Շատ համեղա։ Թեթև առանց կրեմ։ Ունտիր, մի խոսքը։ Այս էստեղ մակրության գործով եմ ստաղված, ուստից հետո սեղանը տեղափոխել եմ ստեղ, սրանք սենց լվացել, փոշահանել, հիմա մակրում եմ այս հատվածը, որ ավելացած ներկից, ստեղ ներկենք, տեսքի բերենք, հավաքում եմ նաև այս մանելմունը, կտորները, որ առածքը մաքրուլնի լավելնի, մի խոսքով ծաղիքներես նորիս տեղափոխել եմ, այս հատվածն էլ այս ուզում եմ լվանամ, որ փոշին վերջնական դուցկը, այս հատվածը շատ շատ էր փոշի, ստերև սիրուն լիմոննի ներկենք, հաճելի կլնի շատ, այն ներսի գույնի։ Երեխեք ստեղ են չէ երկմ ասում, ես ինչ լավ, ես ինչ հավեսորա։ Արդեն դուխով, հավեսով, հաճույքով նկարահանում եմ իմ ուրեմն լոգասենյակից, մի խոսքով տեսանյութ առանձին դրել եմ, կտեսնեք, այստեղ մակրություն եմ արել, ամեն ինչ տեղը տեղին, սիրուն, հավեսով, հաճույքով, հիմա սիրիշ կաֆս եկավ հասավ ստեղ, իմ սիրուն մամայի սիրուն նվերը, իրա պատվավոր տեղը գտավ, մակրել եմ, լվացել, փայլեցրել ու այսա բերելու եմ, դասավորելու եմ, որով հետև շատ ու շատ լիք անսահմանափակ պլաններ կան, հետո ովքեր Անահիտին լավ ճանաչում են, գիտեն, որ Անահիտը չի սիրում սրբաց պոլի վրա, հա, սենց մեր լորվա հավեսին բարբարով ասեմ, կրորենք, մի ատնորից իհարկե ասկել հեղուկով եմ լուկիտ սարքել, մի քիչ էլ են պերվոլի գելից ու մի հատ սենց հավեսին ստիրուն, աստիճաններս էլ եմ լվացել, ստեղել եմ լվացել, ստեղել եմ լվացել, այս վերոնան եմ օգտագործել, գիտեք մի ինչ ենք անում, ստեղ ես տեսքնա, ներկելը մնաց երեխեք ճան, որով հետև վարպետը սպարապ չեր, գործում ես, հիմա, այ, Անահիտը մի հատ սենց անը, են որ շինայրը սիխանուտ գնացի, պաչեկացի, Անահիտ ճան, այդ կլյոնք են որ առոր, այն չարիրող չիտ ճան, հլա մի բացի, հլա տեմ են սիգունա, գեշա, հեշատ սիրունա, ոխայ, դե ասեք, որ լավնա, ենի, ասեք, ու տալա, շատ սիրունա, այս էք սեն, հավորոշ նասերը ներկենք, վապշե սուպեր սկի էր ուզնելու, ըներ, դա որ չստացվեց, երկոլ էր կծրքենք ու տանցնենք առաջ, հարգելիներ ճանդ, հիմա տակ, այս սենց ենք անա,
Ուզում եմ այս հատվածն էլ գիտեք, չէ՞, ավելի ջրով, այս ասկելի լիտրիթով, մի հատ հավեսով, իդեալն է լվանամ, ճիշտ է լվացել եմ, բայց թե դա շատ քիչ է, հոգիս պանայնից եմ, հոգենամ, որ գույնը չտանի, ես ես պես, համ ժավելը, ասեմ իմանակ, համ ժավելը, մրջունների համար ենա իսկնը, որ կա, դրա համար մի հատ իրան այսպես թողեմ, հա, որ այդ հոտը տարածվի, ամեն դեպքում ինչքան ուշադի ուզգուշ են կլնը, մեկ էլ տենում ես մի տեղից մրջուն մեկավ հավաքվեց։ Հիմա ինձ ինչ համնամ, երեխեք ճան, այս հատվածը մի հատ լավ հավեսով լվանամ, հետո այս մյուսը ճիշտա լվացել եմ, հենա դար չի էլ հասցրել, որ չորանա, մի հատ էլ սենց լվանամ, ու շկաֆի սեղաց, չեղացը դասավոր եմ, լոգասենյակի հոլովակը մոնտաժ եմ դնեմ էջում, ու ասեմ ուխայ, գործերիցը սպրծա, հմի կարելի հանգիստ, հավեսով, հաճելի ձևով, վայել էլ, հնա ամպի սիրուն, երկնքում ամպի ծվելներ կային, կապույտ սիրուն, ու սպիտակ ամպի ծվելները, մի խոսքով, շատ գործուն եմ գնացի։ Հելա մի հատ տեսեք, ինչ հավեսինը սիրուն տեսարանում եմ, նկարահանում ուսանում, ստեղ լվացել եմ ամուսնը, ռաբոչի կուրտք են, ու այս քան, այս փոշոտ, կեղտոտ գործերից հետո, ինձ գուշացրեցին, որ վաղը մեր ջրերը կտրելու են, եթե որոշել է իմի միայն ծայվ եմ, մազերս էլ հետն եմ լվացել, իհարկ է իմ նոր բաղնիքում, հիմա ինչ ենք անում, գնում ենք, սուրջի պատրաստություն են ուզում տեսնեմ, հելը տեսնեմ ոնց հաստացվելու, որով հետև ստեղել եմ է, դասավոր օնլայն պարապունք ներանամ հարկելիներս, ես իմ սրանց զուտ թեերի տար բեր տեսականիներ են, ես եսան, ես կաղցրատող մինա, մեկ-մեկ պետքա դալիս, ես էլ եսան, ավուսնյակիս կերացին, ես էլ եսան, ուսիրանք, ուսում եմ հեստեղ իրանց սիրում տեղը կտնել, որեխեք ճան, ճանս որ դուք եք, այստեղ սեմ սիրում, հովեսին, մակուր, պայլուն, արդեն այստեղ վերևի համարել եմ սուրջի բաժակներ նախատեսել, ներքևիս համարել եմ նախատեսել, այստեղ դե իմ խոհանոցի չունեմ, ուսանք շուտով ունենալու եմ, Մոսկվան երբեք մի անգամից չի կարոցվում, ուրեմ ներքևից ստեղ կլյոն կանեմ կցել, երեխեք հենց կլյոն կանեմ կցում, տատիս եմ հիշում, չգիտեմ ինչի ատենց,
սովորության համաձայն սուրճը սկսել եմ սրճեփի մեջ մի գդալ ու եկել։ Հիմա գնամ մի բաժակ ջուր բերեմ։ Սիրուններ ջան, Վաղնիկը շատ հավանեցի, շատ շատ լավ ես, ամեն ինչ իդիա լավ ես, ուխայ մերմել չէ, չէ աս, ոյ, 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 հա, այս էլ հարկել եմ Անուշիս նվիրած շորը, գիտեմ ասեցի, չասեցի, Անուշ ջան, պաչիկներ, սրտիկներ, լիքը լիքը ջերմ խոսքես, իհարկե իմ ուրախությունով, առաջինը կիսվել եմ Ինգայի հետ, այսօր բախտս բերեց ինքը տանն էր, գործիչ էր, զանգել էր, բարի լույսը ասելու, ասում եմ հլադուտես, թե ինչ բարի լույս եմ, այսա յաղլիկներ նոր եմ պոկել պիտակ, հայերեն, հա, ասենք, հայերեն երգենք, բոլոր աշխարհում, ստեղ սենց եմ էպում, հրխեք, Անահիտ ուր գնա, ճարու հնար է կգտնի, էտա, մինչևը առաջ աստված խոհանոց հետ կունենանք էլի, ոսենց չենք մնա, ամենա ծախսատարը, ամենա թանքաճիրքը, դա լոգասենյակ ունենալն էր, որ մենք աղթեն բարով մաշես նասեցինք, շատ լավ էր, շատ հաճելի էր, ընտիր էր, մեր Ստեփանավանը մեր Երևանակափոխում, իսենց բան էր, Ես հայերը, ոնձանենք դր սիրուն ու հարնար չի, ուղակի վախից հենց իմացա ջուրակը տրվելու, ջրի հետ ինչ կապված ունեի, առագի մեջ հասցրեցի ավարդի։ Աշխարի խիզար, ստեղ տղուս հետ կնստենք, սեմը չկակը չորդենք, հեկը խմենք, այդ ենց բիթը լավ լավ բաներ կանենք, ոպա, ջան, Մոզերս բայց սորով, որ ճիշտն ասեմ, ենքան առակ ու ոգևորված կարձ եմ արել, որ էլ ասելու չի, ուրեմն, հավահանեցի ես պատերը ամբողջությամբ, որով հետ ստեղել ենք ուզում ներկենք, են էլ մեր վարպետին հարմար չեր, գործուն էր մի քանի օր, եկով շուշուտ, առավ, իրա են պլինտուզներն էր մնացել, կպցրեց ու գնաց, ու ես շատ ուրախացած, շատ շատ ոգևորված,
ծաղիկներից աշխարհում, սա իմ ծաղիկները, կակտուսներս են սկսել նավաճելը, ասեցի նստեմ, ուխայ, մի հատ հանգիստ հավեսին, սուրտ վայել եմ, հետո երևի թե Ալեքսի հետ կամ Սամակատ քշենք, կամ էլ ինչ-որ տեսնենք էլի, ինչ-որ թե մի բան հաստատ կանենք. Սաղիքներ ես, որ ճիշտ ասեմ, կուզել ամգա ես անկյուն, բայց դար մտածում եմ ոնց, ու այդ ոնցի պատասխանը չեմ կարմ գտնեմ։ Ուզում եմ ես լրության մեջ, սուրճս վայել եմ, ու հլը տեսնեմ ինչ եմ անում։ Իսկ հիմա գիտեք ինչ ենք վայելում, հապա ասեք էլ ովքեր են սիրում, կարտոֆիլ եմ խաշել, լավ խոշոր կարտոֆիլները, այս ենց մեջտեղից կիսել եմ, խաշել ու ձկով վայելելու եմ։ Դե մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, եթե դուք էլ եք հացուտում, ձեզ էլ բարի ախորժակ։ Ձեզ էլ, կարապի բակ շատ շուտով, ձեզ էլ բարի ախորժակ։